Շապատորյա վարժարանը եղած է Սուրբ Հակոբ եկեղեցու համայնքին կրթական գործին հիմնակարը։ Մոնտրիալի հայ համայնքը սկսած է աջիլ 1955-ին և փոքրերուն թիվը բազմանալուն պատճառով Գարիկը ըսկացված է հայ դպրոց մը հիմնելու։ 1956 հոկտեմբեր 1-ին վաստակավոր ուսուցիչ Սերտրակ Փարաղամյան իր անձնական ճանկերով եւ քաչալերությամբ օրվան ծխական խորհրդի անդամներուն հիմը գտնե Մոնտրիալի հայ դպրոցին։ Դասավանդությունները դեղի ունենան շաբաթ եւ գիրակի օրերը Ավենյու դե Փարկի վրա գտնվող Հովանես Բասմաջանի Երահարկ Բülbül շենքի տիպ 5960 ներնահարգին մեջ։ Ան նույն ադենգը կործազվի որպես հավաքավայր և եգեղեցի։ Սենզոտիկի Սուրբ Հակոբ եգեղեցվո շենքը նոր քնված էր, և հոգապարծությունը ամիջապես քորձի գլծվի հանցինս Երվանդ Բասրմաջանի և Քերովպե Բդուկյանի ու գորոշե քայլեր առնել սեփական դպրոց ունենալու։ Սերտ հարաբերություն կար շապատորյայի հոգապարծության և հոմի միջև։ Քորձատիր մարմնի հրավերով Սերտրակ Փարաղամյան կնշանակվի դպրոցի դնորեն։ Իր գողքին ունենալով գամավոր ուսուցչուհիներ հանցինս Ալիս Փարաղամյանի, Վարդենի Կապրիելյանի, Աստղիկ Դեմիրճանի եւ Լյուսի Դերհովագիմյանի։ Դպրոցը 35 ասագերտներով գսկսի կորձել շապատորերը 3 ժամով եկեղեցվո ներքնահարգին մեջ։ Դպրոցը ունենա մանկաբարձի եւ նախագրթարանի բաժիններ 6-14 տարեկաններու համար։ Բարոնայք Բարյուր Սայլակ եւ Լևոն Դեր Ասադուրյան իրենց ինքնաշարժները կդրամատրեն աշակերտներուն փոխադրության համար։ Եվ պետք է հոսիշեմ, որ Դեր եւ Դիգին Լևոն եւ Ալիս Դեր Ասադուրյան ամոլը շատ գրնակ կեցան շապատորյային։ Հետակային Քերովպե Բդուկյան բիդի հոգար փոխադրության ծախսերը դրամատրելով իր գործարանի փեռնադարներեն, թրակներեն մին։ Գգազմվի գրթական եւ մշակութային հասնախումբը։ Աշագերդությունը հրաբարագային 3 համտեսներ ունենա նոր դարվան, վարտանանցի եւ դարեվերջի արիտներով ու գխանթավարի համայնքը։ Շապատորյան ունենա նախագրթարանի իր առաջին հունցքը՝ դասը շրջանավարտներ։ Այս դարեշրջանին աշագերտները քաչալերելու համար կհաստատվի մրցանակը, որուն առաջնությունը գշահի Սրբուհի Գարաբեդյան։ Դերի ամփավարարության պատճառով դասավանդությունները երկու մասելու կփաժնվին՝ Արավոտյան և Գեսորե Վերջվան։ Երբ որ հունվար 25 դունը մտանք, հաջորդ օրը թուրը զառնվեցավ, թուրը պացի ընկերուհի Ալիս Դեր Ասադուրյան։ Դուք գիտեք, շապատորերը մենք վարժարան ունինք, թուն և ամուսինը տվասկեն ասավ, կան շապատորը, բիդիկը մեր դպրոցը պաշտոնավարեք։ Ասի Վազգենը ուսուցչություն չի գիտեր, ասավ Անիկա հայոց պատմություն կսորվեցնե դղոց։ Սույն դարվան ամավերջի հանդեսին կնախակահե Քարեքին Ձայրակույն Վարդապետ Սարգսյան, հետագային Քարեքին առաջին ամենայն հայոց կաթողիկոս, որ այդ օրերուն Մոնտրիալ գտնվեր։ Միջին արևելքեն և հատկապես եգիպտոսեն արդակախտողները Մոնտրիալի քաղաքին թիվը շուրջ 5000-ի կհասցնեն։ Այսպիսով շապատորյայի աշակերտության թիվը կբազմավատկվի։ Համայնքը կունենա իր առաջին լիաժամ հովիվը՝ Փապկեն Վարդապետ Թոփճան, որ մեյետ Գիրակնորյան կմիացնեն շապատորյային ու Վարդապետը գրոնտը գտասավանդի ամբողջ աշակերտության։ 13 նոյեմբեր 1964-ին Դիքրան Ավակ Կահանա Խոյանի ճանկերով Թբրոցը գսկսի կորձեր Սինկլեր Լեղտ վարժարանին մեջ։ Երբ որ գամեցողություն էր լա, ամեն բանի գրնաս հաղթահարել։ Շապատորյայի տնորենությունը գվստահի մանգավարժուհի Վիկտորիա Հովսեփյանին։ Հոգապարծությունը կարևոր քայլ մը գառնե և գորոշե շապատորյայի բոլոր վարչական կորձերը հասնել զատ մարմինը։ Զորգը գոչե վարժարանի խնամակալություն։ Այսպիսով տնորենուհին կկարողանա ամբողջ ժամանակը հատկացնել գրթական և ուսումնական կորձին։ Դիգին Հովսեփյանը շապատորյան վերածեց իրավ դպրոցի, իսկական դպրոցի։ Շապատորյան ունենա իր պաշտոնական քայլերքը, որուն խոսքերը գբատկանին փանաստեց Արսեն Երգաթի, իսկ երաժշտությունը երաժիշտ և խմբավար Երվանդ Ալեքսանյանի։ Շապատորյան իր դասավանդության 3 ժամերը կվերածե 4-ի և ունենա 6-րդ գարկը։ 1 ժամի հավելումով արիտը ունենան ավելի խորանալու հայերենի մեջ։
զարկ կդրվի ի մասնավորի ասկային պատմության, քերագանության եւ շարադրության։ Քուրքուրանքի արարգա էր Շապատորյան։ Քուրքուրանքի արարգա էր ամբողջ քաղուտին գողմը։ Գահաստատվի 7-րդ գարկը։ Դարի շրջանի վերապացման արիթով Խովիվը Սուրեն Վարդապետ Քաթարյան, Նորոգ Վախճանյան Սուրեն Արքեպիսկոպոս Քաթարյան ծնողներուն գոչ գուղի եւ գսե։ Եթե այսօր գրցանք լավապես գաղաբարել մեր մանուկներուն նկարակիրները, անգասկաց, որ պիտի ունենանք առողջ ցերունդը, արլցուն հայկականությամբ եւ ասկային գիտակցությամբ։ Այդ տարին գհիմնվի Արսեն Երգատ մրցանակը, հայերեն լեզվի մեջ լավագույն արդյունքը ապահովող աշակերտն։ Ինչպես նաև 6-րդ գարկի աշակերտները առաջին անգամ լալով գհրադարագեն 6-րդ գարկի անագնգալը անունով թերթիկը։ Շապատորյան վարժարանը գսկսի քորձեր Կաթոլիկ Սկոլեր Կոմիսիոնի Էկոլ Պաղթելեմի Վիմոն վարժարանեն ներս, որ գտնվի Սենրոկ և Դ. Լեպե փողոցներուն անգյունը։ Առաջին անգամ լալով միշտ հասարանային մրցումներ կգազմագերպվին։ Դարևերջին առաջին Արսեն Երգատ մրցանակը կստանա Փապկեն Ղարաբեդյան, կգազմվի ուսումնական խորհուրդը ադենաբեդությամբ դոկտոր Շաքե Մինասյանի։ Ներգաղթի նախարարությունը երկու տարիով նույնպես կօժանդակի Սուրբ Հակոբ Շապատորյանին։ Նույն դարեշրջանին համասկայինը քեղեցիկ քաղաքարը գունենա հանդիսությամբ մպատվելու գրթական ասպարեզեն ներս դարիներով վաստակ ունեցած դիարկ Սետրակ Փարաղամյանը և Զաքար Զաքարյան։ Վիկտորիա Հովսեփյանը կհրաժարի դնորենության պաշտոնեն, և մինչև տարեվերջ անոր պաշտոնը կվարի Սոնա Դիր Սարգսյան։ Դնորենի պաշտոնը կսպաղեցնի Անահիտ Մարկարյան։ Վարժարանը կփոխադրվի հայ գետրոնին մոտը գտնվող Լուի Պաստյոր վարժարանին շենքը։ Հիշադակելի իրակորձումը գլա նաև հայերեն սորվելու դժվարություն ունեցող կամ հայերեն չգիտող աշակերտներուն համար թասարան մը հիմնելը։ Օրը աշակերտուի մի եկավ, հայերեն գխոսեր, բայց լագավին քիրերը եւ այլն չէր ճանչնալ, Դիգին Հովսեփյան իմ թասարանը ստրավ։ Եվ այդ աշակերտուհին շատ հաճող եղավ, առաջիններեն էր, եւ դարիներ վերջը եկավ իմ թասարանս իբր օգնական։ 1973-ի սեպտեմբերին Շապատորյա վարժարան գայցելե Փանաստեղծուհի Սիլվա Գաբուդիկյան։ 20 ապրիլ 1974-ին հետ երկարադեպ հիվանդության գմահանա Սետրակ Փարաղամյան։ Անգմեգնի այս աշխարհեն գրթական նվիրյալ մշակի իր սպասումը գդակելով։ Իր գդակն էր հիմնել ամենօրյա դպրոցը, որ իրապես պիտի ըլլար հայեցի դաստիարակության թարգմանոց։ Աշակերտության թիվը իր կակատնագետին կհասնի 330։ Դասավանդությունները կգադարվին Transfiguration of Our Lord վարժարանին մեջ, ինչպես նաև կհաստատվի 8-րդ գարկը։ Դնորենի պաշտոնը կստանցնի Հակոբ Սիմոնյան։ Այս տարի շրջանին Սուրբ Հակոբ եկեղեցվո հոգապարծությունը իր գրթական գարույցներուն ընդհանուր պատասխանատվությունը կհանցնի նորաստեղծ գրթական գործադիր մարմնին։ Աշակերտները դեղափոխելու կորձը գվստահվի Արարատ փոխադրագարկին։ Դասավանդությունները դեղի գունենան Լադովերսիե վարժարանի շենքին մեջ։ Ամենօրյան ստեղծված է, ու Շապատորյայի աշակերտության թիվը բնականաբար գսկսի նվազել։ Սույն դարի շրջանին Շապատորյան գունենա 9-րդ և 10-րդ գարքերը։ Քեբեկի գրթական նախարարությունը գճանշնա Շապատորյա հայերեն լեզվի բարձրագույն դասընթացքը։ Աշակերտները գրնան քննություն անցնել և հաջողելու վարակային վարգանիշ կրեդիտ ստանալ երկրորդական վարժարանի իրենց վիճակացության մեջ։ Դնորեն կնշանակվի Լորիս Մալոյան և Շապատորյան իր 11-րդ գարկը կունենա։ Դնորենությունը գվարե Նազարեթ Սեֆերյան և Շապատորյան իր հիմնադրության 20-ամյակը կնշի։ 1980 հունիսին ամենօրյա վարժարանը գուտա իր առաջին հունցքը 16 շրջանավարտներ։ Գրթական կորձաթիր մարմինը գծնողներուն հետ կարնի որոշումը, ըստ որուն ամենօրյայի շրջանավարտները Շապատորյայի մեջ 3 տարի եւս հայերեն թասի պիտի հետևին։ Այսպիսով 16 աշակերտներեն 14-ը հատուկ թասարանի մեջ կշարունակեն զարգացնել իրենց հայերենը։ Դնորենությունը անգամ եւս կվարի Հակոբ Սիմոնյան։ Շապատորյա վարժարանը շարունակեց բոլոր այս դարիներուն ընթացքին իր
հայաբահբանման գրտական աշխատանքը։ Այդ տարի շրջանին մրցումը կհայտարարվի, աշակերտներուն թելացնելով ստեղծել թվրոցին նշանակը։ Առաջնությունը գշահի նանոր հացագործյան։ Վարժարանի տնօրենությունը կհանձնվի Հասմիկ Դերբեդրոսյանին։ 1982-ին շաբաթօրյա վարժարանիս աշակերտներ են Հրանտ Նահաբեդյան Հայաստանի մեջ կմասնակցի հայկական վարժարաններու աշակերտներուն համար կազմակերպված առաջին փանագում հավաքին։ 3 տարիներ տնօրենի պաշտոնը գվարե Վահե Երեցյան։ Վարժարանին 30 ամյակն է։ Տնօրեն կնշանակվի Հակոբ Տեր-Խաչատուրյան, որուն նախաձեռնություններու շարքին մեջ կարևոր իրակորձում մը գլա հրադարագել դարեկիրք ալբոմը, որ գցոլացնե շաբաթօրյայի կյանքը։ Սուրբ Հակոբ շաբաթօրյա վարժարանը մնաց էական, որովհետև ունենք մեծ ազատի աշակերտություն, որոնք կհաջողեն օտար վարժարաններ, և շատ ուրախ եմ, որ մեր վարժարանի տնօրենն ու անձնակազմը բացնեցի վրա են, և ահա 65 տարի է վեր շարունակվի այս վարժարանի չափազանց կարևոր խիստ էական գործունեությունը։ Վարդի Դանիելյան տնօրենի պաշտոնը գվարե, կհրադարակվի գամուրջ բարբերատերտի 2 թիվեր, որոնց մեջ լույս կտեսնեն աշակերտներուն շարադրությունները։ Այդ շրջանին վարժարանիս աշակերտները մասնակցեցան Քեբեկի էթնիկ վարժարաներու միշտ դպրոցական մրցումին և առաջնությունը խլեցին։ Հայկ Կազանջյան կստանցնի դնորենությունը և 14 երկար տարիներ անխափանորեն գվարե իր պաշտոնը։ Ակնհայտ է, որ այս տարիներուն աշակերտներուն ծրագիրները շատ խիտ եղած են ու բազմազան։ Սույն տարիներուն տնօրենի պաշտոնը գվարեն Գրիգոր Մարունյան 4 տարի և Զարմինե Թաշյան 1 տարի։ Վարժարանիս տնօրենությունը կստանցնի Սալփի Լադոյան։ Սույն տարի շրջանը հատկանշական գլա շաբաթօրյա վարժարանին համար։ Քաղուտիս բարերարներ Դերև Դիգին, Ծրո և Աննա Փիլիգյան ամոլին նվիրատությամբ վարժարանը կվերանվանեն Սուրբ Հակոբ Եկեղեցվո Ծրո և Աննա Փիլիգյան շաբաթօրյա վարժարան և կունենա իր նոր նշանակը։ Վարժարանը կունենա իր թիմադեդրը, Facebook-ի էջը, և դասակիրքերը կփոխվին։ Նույն տարին ցեղասպանության 100 ամյակին արդիվ հատուկ ձևով գոգեգոցեն Աբրիլյան Եղերնի հիշատակը։ 3 տարիներ Իվան Գադայան, այժմ Տեր Հակոբ Քահանա Գադայան, գվարե վարժարանիս տնօրենությունը։ Ծնողական հանձնախումբը աշխուժորեն կգործե և աշակերտները կմասնակցին Հայաստանի առաջին անկախության 100 ամյակին նվիրված դողանցքին։ Այս 2 տարիներուն տնօրենի պաշտոնը գվարե Քրիստափոր Միքայելյան։ Համաճարակի COVID-ի տարիներն են։ Բոլորին նման շաբաթօրյան ալ վնասներ կգրե և այդ պատճառով դասավանդությունները կանոնավոր ընթացքի մեջ չեն ըլլար։ Վարժարանիս տնօրենությունը կվստահվի Շողիկ Ազարիկյանին։ COVID-ի օրերուն շաբաթօրյայի առաքելությունը կշարունակվի ու տնօրենությունը գործեքրե առցանց on-line դասերու դարբերակը։ Վարժարանիս միացան հայերեն չիմացող աշակերտներ։ Տնօրենությունը ուսուցչական կազմը կդիմակրավե մարդահրավերմը, աշակերտներուն համար ստեղծել հաջելի մթնոլորտը՝ սիրելի դարձնելով հայերեն լեզուն և մշակույթը։ Այս պատճառով ալ բարեփոխության ենթարկվեցավ ուսումնական ծրագիրը և դասավանդությունները սկսան նոր դասակրքերով։ Վարժարանը կշարունակե կազմակերպել հայկական դոհմիկ օր, ծանոթացնելով հայկական մշակույթը, բարի, երգի, թատրոնի, ինչպես նաև հայկական ուտելիքներ պատրաստելու աշխատանոցներով։ Վերադառնալով նախկին սովորության, այս տարի աշակերտները մասնակցեցան ավանդություն դարձած մայիս 28-ի փառավոր հաղթանակին նվիրված դողանցքին։ Վարժարանը Ստևագոխաձե իր 65 ամյակը ու անոր ընդառաջ գուկա իր խորին շնորհակալությունը հայտնելու դարիներու ընթացքին ծառայած համայնքիս խովիվներուն, հոգապարծական գազմերուն, գրթական կորձաթիր մարմնի անդամներուն, ուսուցչական գազմերուն, ծնողական հասնախումբերուն, հարերարներուն և հատկապես ծնողներուն, որոնք անվերաբահորեն իրենց զավակները վստահեցան հայ դպրոցին։ Հավատալով, որ շաբաթօրյան կգադարե իր առաքելությունը ամենայն լրջությամբ և գիտակցությամբ, ու Տեր ավելին, տագավին երկար ճամփա ունի կդրելիք, ան վաղվան սերունդները բաղդարասելու գողքին, հայեցի դաստիարակությամբ ալ պիտի ճամփե մեր նոր բադանիները, անոնց դալով Սերը թեպի հայ լեզու, սերը թեպի հայ մշակույթ։ Դոնը չնորավոր, սիրելի վարժարան։